Ընտրություններ լինեն հաջորդ շաբաթ, կմասնակցեք։ Այո։ Կողմնորոշվել եք արդեն ում օգտին կքվեարկեք։ Ոչ, Նիկոլ։ Իհարկե։ Կողմնորոշվել եք արդեն, թե ում եք ընտրելու։ Գիտեմ ում չեմ ընտրելու։ Հա, ես ստեի քաղաքացի չեմ։ Հա, ես միշտ մասնակցում եմ ընտրություններին։ Արդեն կողմնորոշվել եք։ Հա, ես Գուրգեն Սիմոնյանին եմ ուզում, ուրիշ ոչ մեկին։ Այդ խուժաններին չեմ ուզում, հետ դառնան հիմա։ Ես Ռուսաստանի անդամ եմ։ Քաղաքացի չեք։ Ընտրություններին։ Ահա։ Այո։ Արդեն կողմնորոշվել եք։ Կողմնորոշվել։ Չէ, թող, չէ, կոնկրետ վերջնական չէ, բայց թող գա վերջին պահը արդեն կկողմնորոշվենք։ Պրոիշխանական թե ընդդիմադիր։ Բա ընդդիմադիրներին չէ, որովհետև նրանք հին են, մենք արդեն իրանց տեսել ենք։ Շատ լավ, իսկ այն նորերը ինչ լավ բաներ են արել, որ կարող եք թվարկել, որոնց համար կարելի է նորից ընտրել։ Այն նորերը լավ բաներ ամեն դեպքում տեսնում ենք, որ անում ենք, անում են։ Ճիշտն ասած, վերջնական ամեն ինչ կերևա, բայց ամեն դեպքում, չգիտեմ, ես նախորդների ժամանակ, ինչ եմ նախորդներին դեմ, այն Սերժական, Քոչարը, իրանք մեր տան հարցով, նու կոնկրետ կարող եմ ասել։ Այսինքն դուք խնդիր եք ունեցել, որը լուծում չի ստացել նախորդների օրոք։ Այո, եւ կոռուպցիա է կատարվել, մեծ կոռուպցիա, գոնե այս Արտուշ Դավթյանի ժամանակ ես կարողացա դատախազությունով սխալ փաստաթղթեր, կեղծ փաստաթղթեր ուղղել։ Իհարկե դեռ գործը դատարանում է, բայց հուսով եմ, որ վերջնական արդյունքի կհասնենք, իհարկե։ Այսինքն կոռուպցիա, որ ասում եք, նկատի ունեք համակարգային կոռուպցիա եղել, թե կոնկրետ ձեր գործի մասով։ Այո, մեր գործի մասով համակարգային։ Իսկ վերջին տարիներին լուծում ստացել է ձեր գործը այս իշխանությունների օրոք։ Կիսատ, դեռ չեմ վերջացրել, բայց հույս ունեմ, որ կվերջացնեմ։ Իմ գործը հիմնականում կապված է կադաստրի հետ։ Այն նախորդների ժամանակ ով ինչ ուզեց է արել է, մանավանդ ով որ արել է, ինքը պաշտոնյա եղել ու Այսինքն դրական տեղաշարժ ունեցել եք ներկաների օրոք, դրա համար։ Այո։ Sorry, I don't speak Armenian. Այո։ Կողմնորոշվել եք արդեն։ Այո։ Ոչ։ Թույլ տվեք չպատասխանել։ Չէ։ Я по-армянски не